Ճարագայթաձև փողոցներ եզրագծված այգիներով ու պուրակներով Երևանի թամանյանական այս նախագիծը տարբեր պատճառներով ամբողջությամբ կյանքի կոչել այդպես էլ չհաջողվեց։ Անավարտ մնաց նաև մայրաքաղաքի զարկերակը գլխավոր պողոտը, իսկ 90-ականներից սկսած տարածքը բարձի թողի էր մնացել։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը մշտապես շեշտում է, որ մայրաքաղաքի կանաչ տարածքները պետք է ընդլայնվեն ու համապատասխան խնամքի արդյունքում նաև վերականգնվեն նախորդ տարի 90-ականների ցուրտ ու մութ տարիների հետևանքով ծառազրկված տարածքները։ Առկա կանաչ տարածքների պահպանման ու ընդլայնման մասով քաղաքապետի հանձնարարականների շրջանակում այս տարի գարնանը մեկնարկեցին մայրաքաղաքի մի շարք այգիների ու պուրակների բարեկարգման աշխատանքները։ Գլխավոր պողոտայի Մաշտոցի պողոտա Եզնիկ Կողբացի միջանկյալ հատվածի բարեկարգման ու կանաչապատման աշխատանքները ևս ընդգրկվել էին այս տարվա ծրագրում և նախապատրաստական աշխատանքներից հետո լայն թափով մեկնարկեց բուն բարեկարգումը։ Առաջնահերթ փոխվեցին այգու բոլոր հենապատերն ու եզրաքարերը, փոխվեց նաև հին ու մարդկանց անցուդարձի խոչընդոտող աստիճանահարթակների ու ճեմուղիների կիսական սալահատակը։ Տարածքը կահավորվեց երևանցիների այնքան սիրելի դարձած նորաոճ նստարաններով ու աղբամաններով։ Նստարանները շատ գեղեցիկ է, քաղաքին շատ մեծ շարմ է տալիս, շատ ընդգծում է։ Մեր քաղաքապետը շատ լավ է աշխատում, շատ լավ է աշխատում, երևում է իր աշխատանքը։ Այստեղ մանգալը շատ լավ է և շատ գեղեցիկ է այստեղ։ Այգու 3 գոտիների լայն ճեմուղիները եզրագծվեցին ծառաշարերով և մշտախնամ կանաչ, թավշյա սիզամարկով։ Կարելի է ասել, կրկնակի անգամ ավելացավ կանաչ տարածքը։ Բոլոր անխնամ բետոնացած հատվածները նախկինում եղած մեր կողմից քանդվեցին և դրանք ապահովեցին հումուսային հողի ծածկով, ճմապատվեցին և վերածվեցին կանաչ հատվածներ։ Իդեպ քաղաքապետի հանձնարարությամբ, ինչպես մայրաքաղաքի մյուս հատվածներում, այստեղ ևս դենտրոնախագծի լիարժեք իրականացման համար 9450 քառակուսի մետր տարածքի կանաչապատման նպատակով անցկացվեց շուրջօրյա աշխատանքային ժամանակացույցով ոռոգման նոր ցանց։ Տարածքի գեղարվեստական ձևավորումն ամբողջացավ ծաղկային լուծումներով։ Մենք ամեն առավոտյան ժամը 10:30-ից մինչև ժամը 12-ը զբոսնում ենք բալիկի հետ, քայլում ենք և հաճելի ժամանցեք անցկացնում այստեղ։ Շուրջ տարին տարածքը կանաչապատ պահելու նպատակով տնկվել են մշտադալարներ։ Հարակից շենքերի բնակիչները մեզ հետ զրույցում նշեցին, որ եթե ոչ վաղ անցյալում այս տարածքում ագրավներն էին տեր ու տնորեն, ապա այսօր բարի լույս նազդարարում են ճնճղուկներն ու այգու թևավոր մյուս բնակիչները, որոնց համար ծառերը կահավորվել են հատուկ բներով։ Հատկանշական է, որ այցելուներն այստեղ հաղորդալարել էլ չեն տեսնի, դրանք անցկացված են ստորգետնյա եղանակով։ Շնորհակալ ենք քաղաքապետարանից, որ կանաչապատում են մեր փողոցները։ Ինչքան շատ կանաչ, ինչքան բնություն, այնքան մեր երեխաների համար ավելի լավ կլինի։ Մանավանդ այս այգում ես վերջի անգամ չեմ հիշում երբ եմ եղել։ Շատ զարմացա ու շատ հաճելի է, որ վերանորոգված է։ Բնակիչներն էլ են հիմա պահպանում, ոնց որ թե ավելի շատ հոգատար են համեմատած մյուս օրերի, այն տարիների։ Պետք է սենց տեղի շատ են։ Այս այգիները մարդկանց հոգեր ազատում։ Հաճելի է, որ նման վայր կա, կարող եք հանգստանալ մեր երեխայից, զբաղվել սպասել մինչև մեր նոր բալիկի ծնվելը։ Օրվա յուրաքանչյուր ժամի այստեղ կարելի է հանդիպել երիտասարդների, մանուկների ու տարեցների, որոնք իրենց հանգիստ տնախնդրում են անցկացնել հենց այս անկյունում։ Այգին ապահովված է նաև գիշերային ինքնատիպ լուսավորությամբ։ Երևանի քաղաքապետը իր որոշմամբ ըստ էության գլխավոր պողոտայի այդ հատվածը որպես ընդհանուր օգտագործման հանգստի, զբոսանքի և ընդհանուր օգտագործման տարածք վերադարձրեց երևանցիներին։ Այսքանով գլխավոր պողոտայի վերակառուցման նախագիծը չի ավարտվում։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ բարեկարգման աշխատանքներ են ընթանում պողոտայի առաջին հատվածում։ Արդեն մոտ ապագայում մեծ ընդհամանյանի երազած ևս մի նախագիծ իրականություն կդառնա և մայրաքաղաքի գլխավոր պողոտան կամ ողջանա։